ես այն մարդն եմ, ով Հայաստան է վերադարձրել հիմնական ստրատեգիական ակտիվները Ռուսաստանից։ Փաշինյանի այդքան սիրված Հայաստանի էլեկտրական ցանցերը ես վերադարձել եմ Հայաստանին։ Հրազդանի ջեկը ես վերադարձել եմ Հայաստանին։ Սևան Հրազդան կասկադը ես վերադարձել եմ Հայաստանին։ Հիմա էլ ես եմ վերադառնում Հայաստան։ Այսինքն մտավախություն չկա, որ ձեր կապիտալի համար, օրինակ, Ռուսաստանը ձեր նկատմամբ ճնշումներ կկիրառի։ Մտահոգ չեք։ Բացարձակ մտահոգ չեմ, իսկ եթե կիրառեն, այդ դեպքում նույնպես բացարձակ մտահոգ չեմ։